Ինչ զարգացումներ կստանա։ Շնորհակալություն, Տիկին Իսկանդրյան, անդրադառնանք Իրանի արձագանքին, ոչ միայն Ադրբեջանի սադրիչ գործողություններին, այլև ընդհանուր առմամբ այդ գործընթացում Թուրքիայի ներգրավվածությանը, ինչպիսի արձագանքներ կան։ Շնորհակալություն հարցադրումների համար, շատ կարևոր քննարկում է եւ ես ինչպես եւ իմ կոլեգան պետք է շնորհակալություն հայտնեմ հատկապես Երևանի պետական համալսարանի Արևելյան ֆակուլտետի իրանագիտության բաժնին, որոնք մշտադիտարկումներ են ամենօրյա ռեժիմով իրականացնում եւ արձանագրում են բոլոր այս քննարկումները, թե ինչ զարգացումներ են լինում թե պետական ոլորտում, թե Թվիտերյան տիրույթում եւ փորձում են բավական արագ կեմպով ինֆորմացիան տարածել նաեւ այս տիրույթներում։ Պետք է նշեմ, որ այո, Թուրքիան հենց առաջին իսկ օրվանից, ներողություն Իրանի Իսլամական Հանրության առաջին իսկ օրվանից բավական ուշադրություն է դարձնում այս խնդրի զարգացմանը եւ ընդհանուր առմամբ մենք պետք է նշենք հստակորեն, որ Իրանի Իսլամական Հանրապետության շահերից բացարձակապես չի բխում Թուրքիայի նմանատիպ ծավալապաշտական քաղաքականությունը, քանի որ ինչպես 90-ականներին, այնպես էլ այս պահին Թուրքիան ցանկանում է Կովկասում ունենալ այսպես ասած այլ ավելի մեծ ազդեցություն, նվազեցնելով Իրանի Իսլամական Հանրապետության ազդեցությունը ընդհանրապես, թե տարածաշրջանում, թե Կովկասում։ Եվ այս առումով մենք տեսնում ենք նաև Իրանի անհանգստությունը, հատկապես այս անհանգստությունները այլ ավելի այսպես ասած մեծացան, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետությունում ընկել են 3 մենք տեսանք հրթիռներ էին ընկել, որի կապակցությամբ նրանք իրենց դժգոհությունը հայտնեցին, այնուհետև ինֆորմացիա տարածվեց նույն Թվիտերյան տիրույթում սկզբնական շրջանում, ուրեմն ԱՏՍ-ի խոցման հետ կապված, այսինքն նրանք ցույց են տալիս, որ մենք ակամայց ներգրավում ենք այս խնդիրների մեջ, կարծում եմ սա հստակորեն արվում է նաև նրա համար, որպեսզի կարողանան կանխել նաև Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականությունը եւ ցույց տան, որ տարածաշրջանում միայն Թուրքիան չէ եւ Իրանն էլ ունի շահեր եւ ինքը պատրաստ է ամեն ինչով մասնակցել եւ այդ իր շահերը պաշտպանելու համար։ Անդրադառնալով ձեր նախորդ հարցին, պետք է նշենք, որ այո, Թուրքիան, եթե մենք նայում ենք իհարկե լավ կլիներ թուրքագետները սրա մասին խոսեն, բայց մեր ուշադրության կենտրոնում է Թուրքիայի վարած քաղաքականությունը, եթե մենք ուշադրություն դարձնենք, կարելի է ասել, որ ամիսը 1, 2 ամիսը 1 Թուրքիայի նախագահը խնդիրներ է ստեղծում տարածաշրջանում, կարծես թե ինչ որ մի բանից հանրության, իր ժողովրդի հանրության ուշադրությունը շեղելու համար, եւ շատ հետաքրքիր քննարկումներ էր ծավալվում, որ այս ընթացքում այս ամեն ինչ արվում է նաեւ Թուրքիայի տնտեսությունից շեղելու ժողովրդի ուշադրությունը, Թուրքիայի անկումային տնտեսությունից շեղելու համար, բայց մենք տեսանք, որ այս խնդրի մեջ ներգրավելու ընթացքում թուրքական լիրան ուղղակի գահավիժեց, որը բավականին խոցելի վիճակում է դնում թուրքական իշխանություններին, եւ բնականաբար այս ամեն ինչի համատեքստում մենք պետք է նայենք, տեսնենք, թե ինչքանով է այս ամենը բխելու Թուրքիայի շահերից եւ ինչքանով են նրանք կարողանալու շարունակել այս գործընթացները։ Նորից անդրադառնալով ձեր հարցին, այո, պետք է նշեմ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը բավական ուշադիր հետևում է այս գործընթացներին եւ Թուրքիայի ակտիվությունը բացարձակապես չի բխում Իրանի Իսլամական Հանրապետության շահերից եւ հատկապես Իրանը շատ մեծ ուշադրություն է դարձնում Թուրքիայի ակտիվությունը Նախիջևանի գծով եւ կարծում եմ, եթե Նախիջևանի հատվածում Թուրքիան ցուցաբերի էական գործունեություն, մենք տեսնենք նաև Իրանի Իսլամական Հանրապետության համարժեք քայլերին։ Բացի պաշտոնական հայտարարություններից, վստահ եմ, որ նաև մամուլին եք հետևել, ինչ տրամադրություններ կան մամուլում եւ Բաքվում պարզ է, որ ձերքերը ցալած չի նստում, Բաքվի քարոշչությունը ինչ որ ձևով ազդեցություն ունեցնենք, հաշվի առնելով Իրանցի որոշ հոգևորականների այդ վերջին դիտարկումները։ Պետք է նշեմ, որ ի տարբերություն ուրեմն Տաուշյան մարտերի հետ կապված, որտեղ մենք տեսանք հիմնականում նրանք օգտագործում էին ադրբեջանական մամուլից ստացված ինֆորմացիաները, այս անգամ մի փոքր ավելի բալանսավորված էր, օգտագործում են եւ հայկական ինֆորմացիոն աղբյուրները եւ ադրբեջանական ինֆորմացիոն աղբյուրները։ Այո, հոգևորականները ունեցան որոշակի ելույթներ, բայց մենք չպետք է մոռանանք եւ անվերջ պետք է սա հիշենք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունում տարբեր տվյալներով 20-ից 30 միլիոն թուրքախոս իրանցիներ են բնակվում, որոնք իրենց կոչում են ադրբեջանցիներ, եւ շատ հաճախ այս ելույթները ունենում են ներքին սպառման համար ելույթներ, որովհետեւ կարողանան ուրեմն այդ հատվածին որոշակի կերպով հանդարտեցնել։ Նաեւ չմոռանանք, որ Իրանի Իսլամական